Դուք նկատի ունեք վերարտադրողական առողջության հետ կապված խնդիրներ ունեցող մարդկանց։ Այո, եւ ընդհանուր առմամբ, եթե ասանք այդտեղ, ես էլի վերադառնալով կրթական կոմպոնենտին, ուզում եմ հիշեցնել, որ 500 մանկապարտեզի ծրագիրը ներդնելիս եւ սկսելիս մեր նպատակներից մեկը եղել է նաեւ այն, որ երեխա ունենալը կանանց համար չդառնա աշխատանքային գործունեությունը անհնար կամ շատ դժվար դարձնող գործուն։ Եվ նաև դա է պատճառը, որ մենք հիմա հույս ունեմ, հեսա նաև կանցնենք Մսուրային համակարգի ընդլայնված կիրառմանը Հայաստանի Հանրապետությունում, որովհետև կանայք երեխա ունենալուց հետո կարճ ժամանակ անց, եթե ցանկանում են, դա էլ է շատ կարևոր, բայց այդ հնարավորությունն է պետք ստեղծել, ով ուզում է դրանից օգտվի, դրանից օգտվի, ով չի ուզում դրանից օգտվի, չնայած մեր դիրքորոշումը, մեր քաղաքականությունը պետք է լինի այն պետության, որ մենք խրախուսենք, որ կանայք հնարավորն է շուտ վերադառնան աշխատանքի կամ աշխատանք կդրեն կամ գործունեության, որևէ տնտեսական գործունեության եւ այլն, եւ այդպես շարունակ, որովհետեւ մենք խոսում ենք մեր տնտեսական պոտենցիալի իրացման համար, մեր մարդկային ներուժը լիարժեք ներգրավելու, ներառելու անհրաժեշտության մասին, եւ դա շատ կարեւոր է։ Այո, եւ այս ամեն ինչով հենց մենք գալիս ենք այդ եզրակացության, որ ժողովրդագրության ռազմավարությունը այս վերնագրով հայեցակարգային հիմնական փաստաթուղթն է, բայց մեծ հաշվով ինքը ներքին եւ արտաքին կապեր ունի մեր կառավարության գործունեության ոլորտում գտնվող ըստ էության բոլոր ուղությունների եւ բոլոր ոլորտների հետ, համեցեք։ Պարոն վարչապետ, եւս մեկ ընդգծում անեմ, երբ որ մենք մեր միջազգային փորձագետների հետ քննարկում ենք տարբեր երկրներում ժողովրդագրության ռազմավարությունը, մի այսպիսի դիտարկում կա, որ ռազմավարությունները ժողովրդագրական եւ քաղաքականությունները հաջողում են, եթե կա ընկալում հասարակության մոտ, որ դա նախ եւ առաջ հասարակության ռազմավարություն, եւ մեր գործողությունների ծրագրում առանձին մեկ ուղղություն ունենք իրազեկման արշավներ, որը ժողովրդին, հասարակությանը կբերի են համոզման, որ սա իրոք իր ռազմավարությունն է, եւ նախ եւ առաջ իրենց, այսինքն հենց ժողովուրդը կսկսի այս ռազմավարության իրականացման նպատակով քայլեր ձեռնարկել, եւ բացի կառավարության մեր մյուս գործընկերների հետ սերտ համագործակցությունը մեր համար պետք է նաեւ կարևոր գործոն հանդիսանա հասարակության հետ ակտիվ կոմունիկացիան այս ռազմավարության բոլոր ուղղությունների, բոլոր թիրախմբերի հետ։ Ընդ որում, հարգելի գործընկերներ, երբեմն մենք ընդհանրապես մեծ պատկերը եւ մեծ նկարը չենք նկատում, բայց նաեւ զուգահեռ տարբեր խնդիրների համադրմամբ ստեղծվում են լուրջ խնդիրներ հանրապետությունում, այդ թվում ժողովրդագրության ոլորտում։ Այս վերջերս ես մի տեղեկանք էի կարդում, որը չեմ հիշում մեր որ գերատեսչություններ ուղարկել ինձ։ Հիմա տեսեք, մի կողմից մենք ունենք երկրում սելեկտիվ աբորտների խնդիր, այսինքն մարդիկ ուզում են կամ ինչ-որ մի մասը մարդկանց նախընտրում է ունենալ տղա երեխաներ, եւ այսինքն սելեկտիվ աբորտների հիմնական զոհը աղջիկ երեխաներն են։ Մյուս կողմից ասցի, այդ երեխան տղա երեխաներին հետագայում այլ խնդիրների, բանակում ծառայելու եւ այլն հետ կապված խնդիրների հետ առնչություն, բայց ես վերջերս ընդամենը օրեր առաջ ես մի տեղեկանք էի կարդում, որտեղ արված էր հետեւյալ արձանագրումը, որ սելեկտիվ աբորտների հետևանքով առաջիկա տարիներին աղջիկների թվականակի հետ կապված խնդիր կա, որ մեր վերարտադրողական պոտենցիալի վրա էական նեգատիվ ազդեցություն է կամ արդեն ունեցել կամ առաջիկայում ունենում է։ Այսինքն ես ուզում եմ, որ մենք այս խնդիրների լրջությունը եւ խորությունը գիտակցենք եւ հասկանանք, որ այս հարցերը, որ քննարկում ենք, ես ինչին արձագանքեցի, երբ որ դուք խոսում եք հանրության հետ այս խոսակցությունը ունենալու մասին, այո, այդ խոսակցությունը պետք է ունենալ, բայց այդ խոսակցությունն էլ շատ կարևոր է, որ ինքը լսվող խոսակցություն լինի, որովհետև էլ եմ ասում, շատ դեպքերում մենք այդ խոսակցություն ասելով նկատի ենք ունենում բյուջետային տողեր, նայում ենք, դե գումարը ծախսվել է, ասում ենք, հա դե ուրեմն խոսակցությունը տեղի ունեցել։ Գումարը ծախսվել է եւ խոսակցությունը տեղի ունենալը նույն բանը չեն, բացարձակապես, եւ դա շատ կարևոր խնդիր է, որովհետև այն ինչ որ ես ասում եմ, դ
da caravaluțan cantireci, miain, da caravaluțan ora carchi harța, asta ha asta ne hara peuțan iura canciur caacatzi ora o caacatzu ora carchi harța, atev iura canciur caacatzu esorva, vahva, eva pagai vara azdok gortzona, vormenk petka imanank, petka ashvi arnenk, petka khosenk i verchu. Հասկանում եք այն մոտեցումը, որ եկեք լավ չխոսենք այս թեմայի մասին, չխոսենք այն թեմայի մասին, չխոսենք այն թեմայի, չխոսալու քաղաքականությունը մանավանդ ժողովրդավարության պայմաններում ինքը չի կարող ուղղակի գործել։ Ընդհանրապես չի կարող գործել, բայց ժողովրդավարության պայմաններում առավել եւս չի կարող գործել։ Այլ բան, որ երբ որ մենք բացում ենք խոսելու անհրաժեշտության մասին եւ խոսելու, այսպես ասած, առիթներ ենք փնտրում եւ ստեղծում, հետո մի քսպահի պարզվում է, որ մենք խոսել չգիտենք։ Հասկանում եք, որ հետո սկսեցինք դպրոց կառուցել, տեսանք դպրոց կառուցել չգիտենք, սկսեցինք ինչ-որ բաներ կառուցել, ինչ-որ բաներ անել, տեսանք էտել չգիտենք, էտել չգիտենք, հեսա պարզվում է, որ մենք խոսել էլ չգիտենք։ Որտեվ հենց սկսում ենք խոսել 15-րդ դրոպեից, աթոռները առնում ենք ու հագցնում իրար գլխի։ Ու սա շատ լուրջ պրոբլեմ է։ Սա շատ լուրջ պրոբլեմ է, մենք մեր պրոբլեմների խորությունը չենք գիտակցում, չենք էլ գիտակցել երբեք։ Եվ պետք է մենք վերադառնանք բովանդակություններին, պետք է վերադառնանք խոսելու կուլտուրային, պետք է վերադառնանք հարց քննարկել, ոչ թե վերադառնանք, այլ պետք է խոսենք այս մասին, լավ, մենք կարողանում ենք հարց քննարկել, թե ի վիճակի չենք որևէ հարց քննարկել։ Բայց իմ մոտեցումն էն է, որ մենք պետք է գնանք, պետք է շարժվենք առաջ։ Հակառակ դեպքում ընդհանրապես հասկանալի չի ինչ ալնելու։ Եվ ես ցանկացա պարզապես ձեր ուշադրությունը հրավիրել, որովհետև խոսելն էլ պետք է հստակ ռազմավարություն ունենա, մանավանդ մենք քննարկում ենք ռազմավարական կոմունիկացիաների հարցերը, եւ այդ առումով պետք է հետևական լինել, աշխատենք եւ իմանանք, որ տեն չէ, էլի որ միանգամից սկսենք խոսել եւ ամեն ինչ կստացվի։ Սկզբից չի ստացվի ակնհայտորեն։